սկսում ենք մեր հերթական վլոգը, մաքրում եմ ջառոցը, ազելտ եմ փչել ու արդեն ինչպես տեսնում եք, ժիրը դուս է գալիս։ Հիմա 2 ժամ կմնա եւ ամբողջովին կմաքրվի, կփայլի։ Այս հեղուկն է, ուղղակի հրաշք է, անդիժր հատկապես երբ ջառոցը միացրել եք, անջատել եք, այդ ժամանակ չեք միանգամից օգուտ է տալիս։ Նույնը գազօջախը տակ-տակ վիճակում փչում եք եւ 2-3 րոպե հետո արդեն իսկ մաքուր է։ Խնդրեմ։ Սիրելիներս, այստեղ եկել ենք սկեսրոնցնու թաթաբորակի է պատրաստել, համտեսում ենք թաթաբորակի, համեցեք, միասին համտեսենք։ Տեսեք ինչ է խորշելի տեսքը։ Տակը։ Լասը, սա տակը։ Աղջիկներ ջան, անցել արդեն 1 ժամ եւ այս յուղը լավ մաքրվել է, տեսեք։ Հիմա լավ լվանամ, ես այդ կանքը հանեմ, որպեսզի ավելի ազատ աշխատեմ, հա։ Եվ վերջ։ Մաքուր է, նայեք ժիրին։ Ստեղը տեղին լավ լվանում ենք, չենք մորանում, ազելիտ օգտագործելու ժամանակ ձեռնոց հագնենք։ Ինչ շատ եք գրում, Աննա ջան, ձեռնոց հագիր, այնպես որ այսօր ձեռնոց եմ հագել, որ ավելի ակուրատ մի գործանեմ։ Տեսեք, լավ մաքրում ենք վերևից, ներքևից, որպեսզի մի յուղի հետ չմնա։ Աղջիկներս, մինչ ես հացի պես մաքրում էի ջառոցը, Աննան ու Խորենը խամտից վերադարձան, գնումներ կատարած, եւ բնականաբար պետք է պարտադիր ձեզ ցույց տամ, գիտեմ որ ձեզ հետաքրքիր են այս տեսակ վիդեոները, հատկապես առևտուրը։ Ինչ են առ, մածուններ, թթվասեր, խնձոր, բանան, շաքարավազ, ամբողջ առևտուրին ծախսել են գրեթե 7000 թե 6000 ռուբլի, յոգուրտներ, պեչենի, թխվասքաբլիթ, բուսայուղեր 3 շիշ, երշիկներ, գրտին շաքարավազ, խտասրած կաթ 2 տուփ, նորից բուսայուղ, կարակներ 72%-անոց կարակներն են, ի դեպ շատ լավ են, աղ, վերցրել են տոմատներ, մենք առանց տոմատի ոչ մի բան չենք պատրաստում, միայն երեխաների ճաշերն ենք առանց տոմատ պատրաստում, նրբ երշիկ կիլոգրամով, այստեղ գումարացույց եմ տալիս 3500 ռուբլի, իսկ իսկայով 3000 ռուբլի միայն մագնիտն են առևտուր արել, իսկ մնացածը ընթացքում կասեմ ձեզ։ Լապշային վերցրեմ, մակարոնեղեն, հնդկածավար, վերմիշելներ, որոնք շատ համեղ փլավներ են լինում, բրինց, գրեշկ, ոսպ, սպագետիներ, կրկին վերմիշել, բրինց, մյուս տեսակի, այս բրինցները հարմար շիլաների համար, վերցրել են 3 տուփ ձում, ձումը 3 տեսակի էր խանութում 55 ռուբլի, 79, 119, արդեն իսկ 30 հատանոց ձում էր կարծեմ, 159, երեխաների պաղպաղակները, սիրնիկները, սիրոկները, կրկին լապշա, կամֆետներ 2 տեսակի, այստեղ կամֆետները գրամով են ծախում, 100 գրամը 30, 40, 50 ու այդպես։ Կան այն մալմալատները փոքր, 23 ռուբլի 100 գրամը, եւ սոկեր։ Գնում ենք Սվետի խանութ բանջարեղենային, տեսնենք ինչ են վերցրել բանջարեղենային բաժնից։ Վերցրել են վարունգ, վերցրել են սող, հիմա աստեղ բանջարեղենները կրկնակի թանկ են, աղջիկներ ջան, և դդմիկ են վերցրել։ Այստեղ շուկայից արդեն գնել են պանիր,
Հավի ազդրամսեր, ազդրերը, և խոզի մենց, գիրեմի թե 2-3 կիլոգրամանոց միս է խոզի, 2 սկարծը։ Այս քաններ սիրելիներս այսօրվա գնումները, հիմա այս ամբողջը տեղավոր է, և անցնենք առաջ, այս քան ամբողջ առևտուրին, 6000 կամ 7000 ռուբլի են դվել, մոտավոր գինը չեմ հիշում սիրելիներս, որովհետև ես իրանց հետ խանութում չեմ եղել։ Սիրելիներս, հետևորդուհիներիս պահանջով թխել եմ նուտելա, նայեք։ Ո՞նց էր Աննա ջան, համով էր։ Անտիրա։ Սուրճխմեցինք։ Մնում է վիդեոն մոնտաժեմ, երբ տեղադրեմ համի աշխարհում, գնացեք, միացեք, որպեսզի դուք էլ այսպիսի համեղություններ պատրաստեք։ Դուրը տեկել է, Մարիա։ Հա, արդեն ծնունդներին սենց տորթեր եմ թխել, իսկ միշտ տորթեր չեմ թխել։ Ուխտի, Էրիկ նա, բուջուր վախտ։ Աղջիկներ ջան, այստեղ սառնարանը բացել եմ, մաքրում եմ, և ինչպես տեսնում եք, սառնարանը սառցեկալել է, մենց սառուցներ են կուտակվել սառնարանում, և էլ չի բացվում, հա դարակները, հիմա դարակները հեռացնում եմ, և պետք ամբողջ սառուցը հալեսնեմ։ Ես կարող եմ ամեն ինչ առանց նկարահանելու մաքրեի, ձեզ ցույց չտայի, բայց ուզում եմ ձեզ ասել, ինչպես կարող եք շատ արագ մաքրել ձեր սառցեխցիկը, ոչ թե սառնարանը։ Ինչպես է ես մաքրում, ինչպես տեսնում եք, դարակը չի բացվում, հա, դուրս չի գալիս, որովհետև լիքը սառուցներ են կբաց, դուք արդեն տեսնում եք ոնց է սառուցները հալվում և ընկնում։ Վերցնում եմ երացրած ջուր և սառնարանը նախապես անջատել եմ, ի դեպ, և երացրած ջրով սառուցների վրա երացրած ջուր եմ լցնում, միանգամից հալվում ընկնում են, իսկ այս վերևի հատված, ինչպես տեսակ, աղով եմ, հա, հալեցրել, աղ այսպես սիրուն կսում է, ինքը միանգամից հալվում ընկնում էր, շատ սիրուն, այստեղ արդեն մաքուր է, և տեսեք, վերջ, ամբողջ սառուցները վերացան, վերջապես դարակները սիրուն բացվում են, փակվում են, և էլ չի սառցե գալի, արագ-արագ կհանեմ, կմաքրեմ, որպեսզի այսպես մեծ սառուցներ չառաջանան։ Այդպես աղջիկներս, ես երացրած ջրով եմ մաքրում և աղով, շատ արագ մաքրվում է, իսկ որ հատվածները, որ չի կարելի, հա, ասենք աղ դնել, ուղղակի ֆենը պահում եք, չորանում է։ Այստեղ միս եմ հանել հետքա, պետք է սմբուկով ճաշ պատրաստեմ, և Աննան խանութից վերադարձել է, գնումներ կատարած, և այսքան առևտուրին տվել է 450, կարծեմ 500 ռուբլի, ինչ էր վերցել, լոլիկ, բիբար, պղպեղ, սմբուկ, 3 հատիկ սմբուկի համար վճարել է 250 ռուբլի, դե բնականաբար հիմա սմբուկները նոր են և թանկ են, և վերցրել էր 1000, ասեց այսքանին վճարել եմ 450 ռուբլի, 500 ռուբլի տվել է, 50 ռուբլի հետ են տվել, ահա աղջիկներս։ Սիրելիներս, այստեղ իմ նկարահանումներն են ընթանում, տեսեք այսպես։ Այսօր սմբուկով ճաշ էի պատրաստել, համեղապուր, և որոշեցի ձեզ հետ կիսվեմ, բաղադրատոմսը կգտնեք Աննա Մուրադյան ալիքում, քանի որ դեռահաս աղջիկներ ինձ հետևում, և բնականաբար դեռ իրենք ճաշեր չեն պատրաստում, ապուրներ, թխվածներ չեն թխում, ինձ շատ են մեկնաբանություն եմ գրում, Աննա ջան, ես բաղադրատոմսը պատրաստիր Աննա ջան, ես թխվածքը թխիր Աննա ջան, ես ճաշը եփիր, մի խոսքով, իրանց հետաքրքիր է, հա, խոհանոցը, և ես էլ սիրով առանց վարանելու պատրաստում եմ ձեզ համար, գնացեք Աննա Մուրադյան ալիք, համի աշխարհ, այնտեղ կգտնեք ցանկացած տեսակ բաղադրատոմ, շատ համեղ, փորձված, իմ կողմից իհարկե փորձված, և կարելի ասել, իմ բաղադրատոմսերը չեն կրկնվում, այսինքն ես չեմ վերցնում մեկ այլ բլոգերից, մեկ այլ, չգիտեմ, հետևը այդ ալիքն են, որ նկարանում են, հա, յութուբից կամ ինստագրամից, ընդեղ տեղեր կա, որ պեչենին է, միամի պեչենի է վերսը ինստագրամից, ես շեշտում եմ, որ վերցրել եմ ես ինչ կայքից, հա, այսինքն կամ ինստագրամից կամ յութուբից, եթե ինչ-որ մեկի բաղադրատոմսով ինչ-որ բան եմ փորձում, ես անպայման նշում եմ այդ մարդուն,
որովհետև գիտեմ համ իրեն է հաճելի, բնականաբար նաև ինձ է հաճելի։ Հիմա կամերան վերցնեմ իմ կողմ եւ միասին խոսենք։ Ահա, ինչից էի խոսում, հա, երբ որ ես ինչ-որ գաղադրատոմս եմ վերցնում, ես բնականաբար նշում եմ տվյալ մարդու անունը, ալիքի անունը, ումից եմ օգտվել, ումից եմ փոխում այդ գաղադրատոմսը, որտիսի գիտե վստահ համ իրանց է հաճելի, նաև ինձ։ Ես չեմ սիրում ինչ-որ բան, ինչ-որ մեկից գողանալ ուղակի։ Եվ սեփականաշնով եմ ասել, ես իմ սարքերին բաղադրատոմսն անպայման փորձեմ եւ համոզվեք։ Ինչ եմ սկսում արդեն երևի վաղվանից կամ երկուշաբթի օրվանից կսկսեմ նոր դիետա, վճարովի դիետա է, եւ այդտեղ միայն առողջ սննդակարգ է, ժարիտ, հաց, այդ բոլոր համեղությունները, ասվածը պետք է հեռացնեմ իմ սննդակարգից եւ պետք է նստեմ լուրջ դիետայի վրա, այսինքն առողջ սննդի վրա։ Հենց դիետա չի կոչվում, առանց մարզանքների ուղղակի սնվում ես առողջ եւ կիլոգրամները քեզանից գնում են։ Բնականաբար ես այդպես թմբլի գնդլիկ չեմ, դեմքս հատկապես շատ նիհար է, բայց ուզում եմ 4 կիլո ուղղակի այսպես ճանապարհեմ։ Այնպես որ երևի երկուշաբթի օրվանից արդեն հիմնական կնստեմ այդ առողջ սննդի վրա, վճարովի եմ։ Ես ունեմ բոլոր 1 ամսվա բաղադրատոմսերը, այսինքն բաղադրիչները ինչ պետք է ուտես ամեն օր, ժամով, գրամով, պարտադիր, գրամ-գրամ, եւ ժամը առավոտ, ուժին, ճաշ, իրիկում, մի խոսքով դենց պետք է ուտեք, պարտադիր։ Բնականաբար վճարովի է, վճարում ես այդ ամեն ինչի համար եւ օգտվում ես, եւ առողջ սննդով ուղղակի կիլոգրամներ քեզանից հեռանում են, համ օրգանիզմդ է մաքրվում, համարյա նանոթներն են մաքրվում, մի խոսքով վերակառուցվում ես, այո։ Հիմա 4 կիլոգրամ ուզում եմ քաշած նվազեցնեմ, հիմա 62 կիլոգրամ եմ։ Հենց սկսեցի դիետա պահել, պարտադիր էտրով կկշռվեմ, թեպետ ամեն օր եմ շռվում, 66 էի, ես կարող եմ որ շատ այսպես միանգամից 66 կիլոգրամ դառնամ եւ մի օր էլ միանգամից դառնամ 62-ս։ 4 կիլոգրամ քաշը սկսեմ առանց դիետայի, ուղղակի էլի որոշել եմ առողջ սնվեմ։ Իսկ հիմա ուզում եմ դառնամ 59 կիլո կամ 58։ Դե բնականաբար իմ բույն համապատասխան, իմ քաշը հիմա նորմալ է, դեռ մի բան էլ մի փոքր ցածր է։ Ուղղակի այս մասերս, դե հիմա ինչ չի դերում արդեն, այսպես քիչ-քիչ կցում եմ, այս մասերը շփշուտ է լցվում։ Պետքա հեռացնեմ ինձանից, թեթև պետքա սնվեմ, առուտ սնվեմ, մի խոսքով բնականաբար վլոգների ընթացքում չեմ խոստանում, որ ամեն օր պարտադիր կնկարեմ, կտեսնեք ինչ եմ ուտում, ինչ չեմ ուտում, որովհետև այդ կայքը վճարովի է, ես չեմ կարող ձեզ հետ կիսվել եւ ասել դուք պետքա այս ուտեք, այն ուտեք, որ դուք էլ իմ հետ հավասար ձեր քաշը կցեք։ Ինձ թվում է ինձ կհետևեն, կտեսնեն, հա, որ ես կիսվում եմ ու սիրուն չի լինի, չգիտեմ, կմտածեմ, կխոսեմ, կխորթակցեմ, արդյոք կարելի է թե ոչ տվյալ անձնավորությունից, ու եթե ես ձեզ հետ կիսվեմ, ամեն ինչ նկարահանեմ, էլ այդ ամեն ինչը ոնց որ իմաց չի ունենա։ Վճարովի վճարում ես եւ օգտվում ես, ամեն օր քեզ ուղարկում են ամեն օրվա ուտելիքը, այսինքն առավոտ շուտ ժամը 7-ին ուղարկում են, թե դու ինչ պետք է ուտես, ցելի որ ամբողջ օրվա ընթացքում, հա։ Մի խոսքով, աղջիկներ ջան, այստեղ ինչ ունեմ, բանանի կեղևները դրել եմ ջրի մեջ, 1 գիշեր կթողնեմ կոնա եւ այս ջրով կջրեմ ծաղիկներս, որպեսզի ծաղիկներս առողջ աճեն։ Արիկ ջան, Էրիկ, այստեղ ստի, Էրիկ, բազմամիկուս արդեն կողքից դուրս է գալիս կամանց, ընթացքը ձեզ ցույց կտամ, իդեմ գրել եք ինձ աննա ջան, ֆիկուսի կյանքի ինձ հետաքրքիրա, դե փակասով ֆիկուսը ոչ մի բան չեղավ, էլի գիտեի որ ոչ մի բան չի լինելու, ուղղակի ես առաջանքում եմ ֆիկուսը ճաշնում, այդպես ֆիկուսի հետ չեմ առանջվել ընդհանրապես ես 28-29 տարվա մեջ, նոր եմ ֆիկուսը ճաշնում, դրա համար այդպես գրել եմ, այ կարողա չի խոսում էի,
Վայ, կարող աչքերին ու գրել էին, ոչ մի բանը չի լինի ֆիկուսի հետ, ինքը կաճի։ Շնորհակալ եմ շատ։ Շատ հարցեր կա, որ ուզում եմ անդրադառնամ, շատ եք գրում, շատ, շատ, շատ։ Բայց վլոգների ընթացքում անպայման կանդրադառնամ, օրինակ Թանկուեժանի համար, համերի չհամերենի համար, մի քիչ ես զարգանամ, այո, ինձ էին գրել, շատ պրիմիտիվ բաներ ես նկարում և մի քիչ զարգացի, այսինքն զարգացի։ Մի հատ ջուր խմեմ ու շարունակենք զարգանալու թեմա։ Այսօր զարգանալն ենք քննարկում, մյուս վլոգում այդ Թանկուեժանը, վլավն ու վատը այդ հարցեր կքննարկենք, որովհետև այսպես շատ են գալի մեկնաբանություններ, փորձում են ինքնաստատվել, բայց այդ ամեն ինչի պատասխանը ձեզ հերթով կտամ, դուք էլ կիմանաք, որը որից հետո է ինչ ձևը, եւ այլ այդպես չեք մտածի։ Այս ծովեզիններ աննան կանաչին հանում ա ու այսպես սիրուն կապում ա այստեղ տրնակներից, որ հենց ռեզին ուզեմ միանգամից տա, այստեղ կանաչների վրա ռեզին են ցանում, ռեզին են կապում, Հայաստան թել է ինչ է կապում։ Հիշում եմ մի երեք ամիս առաջ Հայաստանի լավ ու վատից էի խոսում, հա, որ ինձ համար Հայաստան ավելի լավ ա, քան Ռուսաստան, եկան պես մեկնաբանություն եմ գրեցին, Հայաստանի ինչն ա լավ, Հայաստան տունը բարձր թանկ ա, մեր հարազատները դուրսն են մնացել, մի խոսքով, բայց եթե հանկարծ սխալվեի ու ասեի Հայաստան լավ չի, այստեղ շատ լավ ա, այս կոմ են կոմ, ինձ միանգամից կհանեին ազգի դավաճան ու կգրեին այս զարգացածին նաև գնացքը Ռուսաստան ու արդեն Հայաստանին անուն ա դնում, եկեք համաձայնեմ ենք, որ դա այդպես ա, գիտեմ որ պետք ա գրեք, այո, Աննա ջան, դա այդպես ա։ Հիմա այս վերջի վլոգը մեր կարծեմ Գյորգի վիդեոն էր, ծնունդի վիդեոն, մազերս մաշինկայով կտրեցի եւ եկան գրեցին 500 ռուբլի ունես, գնաս մազերդ կտրես, դրեցի ինչ-որ խուզեցիր, ուրեմն աղջիկներ ջան, ես շատ-շատ վարձավիներ եմ փորձել, մազերս կտրել եմ, իմ մազերը ընդհանրապես չի աճել, երբ զենեկ իջացնես բալես խոսնեմ, ու իմ մազերը ընդհանրապես չի աճել, ես մի փոքր մազերս կտրել եմ ու իմ մազերը սկսել է աճել, այսինքն իմ մազերին ով ձեռք ա տալիս, իմ մազերս չի աճում, կտրելու իմաստով եմ ասում, հա, եթե ես ինչ-որ մի վարձավիրի մոտ գնամ, վստահ եմ միայն կտրած իմ դուրս չի գալու և իմ ազերը չի աճելու, ասում են պետք ա մարդու հոգին թեթև լինի, թե ձեռքը թեթև լինի, որ մազերը լավ աճի, ինձ թվում ա լսած կլինեք, եթե ձեռքը թեթև ա, մազերս շատ լավ կաճի, եթե ոչ, ոչ, ես վարձավիրի տեղը շատ լավ գիտեմ, ես գիտեմ, որ վարձավիրանս գնում ես կամ 1500 ռուբլի ես ծախսում կամ 5000, գինը ես ինձ համար, իմ համար փողը չեմ խնայում, հա, որ սպասի 500 ռուբլին խնայեմ մի կոմ դնեմ, իմ մազերը կտրեմ, այս 500 ռուբլին ինձ կամ կհարստացնի կամ կաղքատացնի, այ ձեր ցավը տանեմ, մեր լեզվով ասած, ես այդ 500 ռուբլին մի հատի տեղը 15 հատ ունեմ, 20 հատ ունեմ 500 ռուբլի, ու ես ին վրա կյանքում գումար չեմ խնայում, դա չի նշանակում, որ ես ունեմ երկու հատ երեխա, ես պետք ա ինձ ուղղակի սենց բացի թողի թողնեմ ու ոչ մի բանից չօգտվեմ, ինչու չեմ գնում մատներ սարքելու, որովհետև ես ամբողջ օրը տանն եմ, երեխեքիս հետ եմ, ամանչաման տուն տեղ, ես պես առիթների չեմ գնում, որ հատուկ գնամ մատները սենց սարքեմ, ես իմաց չեմ գտնում, իմ ամուսինը ամեն օր աշխատում ա, շաբաթ-կիրակի տանը չի մնում, աշխատում ա, ինքը ես ոնց կարամ էդ իրա աշխատած քրտինքը, ասենք 1000-1500 ռուբլի տանեմ, իմ մատները սարքեմ ու հենց այնպես սարքեմ, ասենք իմաց չկա, հա, մատներ սարքելու, այդ մատները, որ երկարացնում են եղունգները, այդ եղունգների տակ մանրեները հավաքում, ծրաբջիջներն ասում ինչ են ասում, որը շատ վտանգավոր է օրգանիզմի համար, մաքրություն ա պետք ապահովել, հասկանում եք, այդ եղունը ես չեմ ասում, ովքեր եղունը են լսել, իրան սերմ է կեղտոտ ա, սնկային հիվանդություններ, ես կոմ են կոմ հանկարծ այդպես չմտածեք, ուղղակի ես իմ տեսանկյունից եմ ասում, ես անիմաստեղը չեմ գնում իմ մատները սարքեմ, ես ուղիղ մի տարի իմ մատները սարքել եմ, իմ ես եղուներս այս վերին շերտը շատ բարակ ա, ինքը պլոկվում ընկնում ա ու այսպես միսս արդեն երևում ա, այդպես հաշ չի,
յոդել եմ քսե, հատուկ 3-1-ում մանիկյուրներ եմ առել քսե, լաքեր, որ եղունգներս աճիպեն, հիմա արդեն լավ է, չի ջարդվում, ու իմաց չկա, ես գնամ աննպատակ տեղը 1500 ռուբլի տամ կամ 700-800 ռուբլի տամ, եղունգ սարքեմ, ու միամիտ ինչ որտեղ կպնեմ, եղունգս էսպես ոչ փոքվի ինքնի, արունգած հավա մի խոսքով մազերի համար ասեցի, չէ՞, իմ մազերը սով կտրում է, չի աճում։ Զարգանալու համար ինձ ինչ նա պակասում, որ ես զարգացած չեմ։ Մտածում եք, չգիտեմ, պետք է պարտադիր գնամ բոտաքսներ անեմ, ունքեր լցնեմ, հա, եղունգներ սարքեմ, մազերս ամեն օր այսպես տարբեր ստրիշկեք, տարբեր գույներ սարքեմ, որ մտածեք ես զարգացած եմ։ Սիրելիներս, ես հատուկ YouTube-ի համար 1000 անգամ ասել եմ ու չեմ այսպես զլանա եւ նորից կասեմ, ես հատուկ YouTube-ի համար կյանքում իմ խնայողությունները չեմ տանի ծախսել, այսինքն ես հատուկ այսօրվա բլոգի համար ուղղակի 5000 ռուբլի կամ 10000 ռուբլի չեմ տանելու, խանութում թողնեմ, որ ձեզ ինչ որ ցույց տամ, տեսեք ես ինչ բանից օգտվում եմ, կամ տեսեք ես գնում եմ մատնահարդարի մոտ, դիմահարդարի մոտ, ունքեր լցնելու, ի՞նչ արեմ ունքեր, եթե ես պետքա գնամ ու ասեմ, գիտեք, կարիչնիվի սարքեք, սև սարքեք կամ դեղին սարքեք, ի՞նչն է, ի՞նչ պետք է անեմ, որ ես զարգանամ, մի քիչ զարգացեք, ի՞նչ կլինի, դե կներեք էլի, ոչ մի բանը չի լինի, այնպես չի, որ մենք զարգացած չենք, մենք ուղղակի ապրում ենք շատ նորմալ դասավորված, ես չեմ գտնում, որ անիմաստ տեղը, ես տանեմ փողերը թողնեմ բարձահարդարների մոտ, դիմահարդարների մոտ, մատնահարդարների մոտ եւ նաեւ հագուստի խանութում, ինչ ինձ անհրաժեշտ է, ես գնում առնում եմ, դուք տեսնում եք, եւ ես հատուկ իմ խնայած գումարս կյանքում չեմ տանի, հատուկ մի բլոկի խաթեր, այդ իմ խնայողած ասենք 100-200 դոլարը ծախսեմ ու գամ տուն, հաջորդ օրը մտածեմ, այսինքն ես այնքան փողեր եմ դուրս տալիս, այսինքն դոկումենտների համար, պատկերնիկաներում, որ ասենք, եթե ես այդ մի օր 200 դոլար ծախսեմ, հաջորդ օրը ինչ որ հարց առաջանա, որ ինձ անհրաժեշտ գումար է պետք, ես ու՞նց գնամ ուզեմ։ Ես այնքան փող ունեմ պահած, հավաքած, որ այդ գումարները ծառայում է ավելի կարևոր, ավելի իմաստալից նպատակների վրա։ Ես ունեմ երկու երեխա, ովքեր իրանց ապագայա պետքա, եւ ես ապրում եմ հանուն իրանց ապագայի, ես իմ երեխեք պետքա մեծանան, իրանց տուն ու տեղ ապեր, իրանց դոկումենտացիա ապեր, իրանց մի խոսքով ամեն ինչ ա պետք, ու այդ գումարները, որ ես տանեմ ես կոմենկով իմ ամուսնու աշխատանքը ցակուցվի անեմ, խանութներում թողնեմ, ինչ որ բրենդային բաներից օգտվեմ, որ իմաց չկա, մեկը ամենքներ նույնն են, ասենք ինչ տարբերություն 500 ռուբլիանոց մայկա հագնես, թե 10000 ռուբլիանոց մայկա, մայկեն մայկա պետք է հագնես, այդ բրենդային շորերը լվանում ես 2-3 անգամ, 4-րդ անգամ արդեն դենն է դելու, իսկ խանութից սովորական շորերը առնում հագնում ես, ավելի լավն է, քան այդ բրենդային շորերը, հա, մի խոսքով գլուխներ չցավացնեմ, արդեն 14 րոպե ա խոսում եմ, շատ են գալի, զարգացի, ես զարգացած եմ, աղջիկներ ջան, եւ բնականաբար իրանց մեկնաբանությունները գրում եմ, եւ իրանք կամ իրանց գրածը ջնջում են կամ անհետանում են իմ վիդեոների տակից, այդ եւ մեկնաբանությունների բաժնից, բայց ուզում եմ այսպես էլ ասել, որ ես դա ամեն ինչը լավ գիտեմ, թե մատնահարդարի, թե դիմահարդարի, թե վարսահարդարի ժամանակը գա, ես ամեն ինչից էլ օգտվել եմ ու օգտվելու եմ, այսինքն ես եթե ես ինչ տեղը հրավիրված լինեմ ու պետք է դիմահարդարված լինեմ, մազերս հարդարված լինեմ, մատներս լսված լինի, եղունգներս, ես դա անում եմ, առանց ձեզ ցույց տալու, առանց ձեզ ինչ-որ բան ապացուցելու, եւ հիմա եթե ես տանն եմ, իմ երեխեքի հետ եմ, ճաշտ ու ընտեղ ու ճարտվապ, ափսոս չէ, 1500-2000 ռուբլին, որ տանես մատների 10 ու բերես ճարտես, ու լավ գիտես, որ ամուսնին տարավոտ շուտ 6:30-ից տանից գնում է, եւ ժամը 5:06-ին տուն է գալի, ու առանց հանգստի աշխատում է, ես չեմ հասկանում, հիմիկվա ասենք մտածելակերպը մարդկանց, կողքից ամեն ինչ հեշտ է թվում, եթե ես չեմ գալիս, չեմ նստում, վայ, այսօր ես ինչ բան ինձ պետք է, վայ,
այսօր այսքան գումար ես թողեցի այստեղ, ես ինչ դոկումենտիս համար, դա չի նշանակում, որ դոկումենտը ասենց օթի, սիրուն պետք է բերեն դնել իմ ճեբա, սնան աղջիկ ջան, դու այստեղի քաղաքացի ես, կամ դու այս դոկումենտացիան ունես, ապրիր։ Ես այդ գումարներ ավելի լուրջ նպատակների վրա են ծախսում։ Մի խոսքով երկար բարակ խոսացի, մի քիչ էսպես ոգևորված, բայց ինձ թվում է շատ ոգևորված է չխոսացի, ես փորձում եմ ամեն մի հարցին նրբանկատորեն մոտիկանալ, թեպետ դուք այդ մեկնաբանությունները, որ գրում եք, նրբանկատորեն չեք գրում, այսպես գալիս եք, կծելով եք գրումի, չգիտեմ ես ձեզ ինչ եմ արել, ես ընդհանրապես ձեզ չեմ ճանաչում, ուղղակի դուք ձեզ համար սենց տանը նստած, թեյա ձեր կողքը դրած կամ սուրճ չգիտեմ ինչ, ու այսպես որոշում եք, որ պետք է գաք ու ինձ սենց կծեք, բայց դուք ինձ չեք կծում, բնականաբար ես ոնց կամ նենց է մնալու եմ, ու ոնց եղել եմ, տենց է պետք է մնամ, ես չեմ փոխվում, այսինքն ես հատուկ ձեզ ապացուցելու համար ինչ-որ բաներ չեմ անելու, որ դուք հետ տեսնեք, վայ, տեսար այսօր այս աղջիկը զարգացավ։ Եվ այդպես աղջիկներ ջան, Մարիան քնից զարգնեց, Աննան տանը չի գնացել ստոմատոլոգիա, Արսենը քնած է, գնամ Մարիային տեսնեմ ինչ ասում երեխեն, վիդեոն մոնտաժեմ, տեղադրեմ ալիքում, դվասկս հանեմ քրեմ, մի խոսքով այդպես։ Ես ձեզ բոլորի տանչապ սիրում եմ, իմ հրաշք հետևորդներ ջան, չեմ ուզում հասեմ հետևորդ, որովհետև դուք արդեն ինձ հարազատ դարձած մարդիկ եք, դուք ինձ հետևորդ չեք, իմ ընտանիքի անդամների մեծ մասն եք կազմում, արդեն ինձ շուտով 6000 հետևորդ ենք դառնում, 6000 անձնավորություն ենք դառնում, չասեմ հա հետևորդ։ Ժողովուրդ ջան, լավ եղեք, առողջ եղեք, ձեզ գրկում եմ, անչափ սիրում եմ, կհանդիպենք շատ շուտով հաջորդ վլոգում, հաջողություն ձեզ, միշտ նոր հանդիպում։